Amen ainte, vahamine, mag megan kapit merni, vajs jerani vor jurazni, ազատության գծովի ի՞նչ կանել փորձեն իշխանությունները այդ հաստը գործել հա չկա այդ հետևի բան կամ մեկը կաշառակեր է մյուսը խուլիգան է այդ ցանկացած երկրում էլ չկա նման հոտված քրեական օրենսգրքում քաղաքական բանտարկյալ կամ քաղաքական գործնական համար դատի ցանկացածին էլ դատում են ինչ որ մեկ այլ շինծու բանով հա դա ընդհանրապես ես կարող եմ ասել դա արդեն մանկապղծություն մանկապղծություն արդեն ստե քաղաքական որևէց է ինչ որ այլ որակավորում երեխայի մասին հնարավոր չի տա հա տեսեք Սուրիկ Խաչատրյան մի դեպքում ազատության մեջ է եւ հիմնավորել ընդ ինքն իրան պաշտպանել է դետենց է բայց մյուս կողմում երբ որ 15 տարեկան երեխան պաշտպանում է իր հորը նա արդեն 5 տարի դատապարտման ենթակա է ծա արդեն սրբապղծություն է